Ցույց եմ տալի լահմաջոյի խմոր շատ լավ տարբերակով, շատ հեշտ տունը պատրաստելու համար լրիվ իդեալական տարբերակով։ Նայեք, 1 կիլո ալուր ենք վերցրել, զրոյացրել ենք, մի ճաշի գդալ աղ ենք վերցնում, էքստրա աղ ենք վերցնում, նայեք, զրոյացրեցինք, ձեթ ենք ավելացնում, ձեթ ավելացնում ենք նրա համար, որ լավ խրխրթան բանը լինի, 50 գրամ ջուր ենք ավելացնում, Էսի մենք ստանոկով ենք բացելու, նայեք, էս ավելացնում ենք 370 գրամ, էսի ստանոկի դեպքում լրիվ ընտիր խմոր է ստացվում։ Եթե տան պայմաններում ուզում եք անեք, ուղղակի 100 գրամ ջուրը ավել արեք, 370-ի փոխարեն արեք 470։ Մենք էսի ստանոկով ենք անելու։ Էսի լավ սենց ձեռով մշակում ենք։ Այսպես լրիվ։ Վերցնում ենք մի ասենց պակետ, տեղափոխում ենք այսենց խմորը պակետի մեջ, հեսա այսենց ուղղակի։ Սենց սիրուն հավաքում ենք իրար վրա։ Լրիվ հեշտ տարբերակ են ցույց տալիս։ Մի հատ այսենց սեղմում ենք։ Թողում ենք մի 10 րոպե հանգստանում, սկսում ենք մշակել։ Йո, անցել է 10 րոպե, նայեք ինչ խմոր ենք ստացել, այսենց։ Ստանոկով սկսում ենք մշակել։ Всё, ստացել ենք այսենց խմոր։ Նայեք, էսի ստանոկի դեպքում։ Այս ստանոկով լավ բացում է։ Ով որ ուզում է այսենց ստանոկ, անձնական գրեք, ես կպատասխանեմ, ինձ մի հատ ունեմ։ Կտամ այսենց ստանոկով, ընտիր կստանաք։ Տան պայմաններում, թեկուզ ռեստորաններում, որտեղ ուզում եք պատրաստեք։ Իդեալական լահմաջոյի խմոր, խինկալու խմոր։ Բաղադրությունն էլ ասեցի։